Հունվարի 18-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը։ Բարև ձեզ։ Առաջիկա օրվա ընթացքում մեր երկրում կշարունակի պտտվել Սև ծովից ներթափանցած ցիկլոնը, որը Հայաստանում կմնա մինչև հունվարի 20-ը ներառյալ։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ այս պահին հանրապետության մեծ մասը շարունակում է ծածկված մնալ այդ ցիկլոնի հետ կապված տեղումնաբեր ամպերով։ Այսպիսով, այսօր գիշերը և վաղը ցերեկային ժամերին շրջանների մեծ մասում սպասվում է ձյուն, լեռնային առանձին գոտիներում բուք, ցածր հորիզոնական տեսանելիություն։ Անպամացության ծածկով պայմանավորված այսօր գիշերային ժամերին օդի ջերմաստիճանը կշարունակի բարձրանալ ևս 4-ից 6 աստիճանով։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն և մթնոլորտային երևույթներ են սպասվում հանրապետության տարբեր հատվածներում։ Շիրակում գիշերը սպասվում է 9-ից 14, ցերեկը 3-ից 6 աստիճան ցուրտ։ Կոտայքի լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 9-ից 12, ցերեկը 3-ից 6, նախալեռնային հատվածներում գիշերը 4-ից 7, ցերեկը 1-ից 4 աստիճան ցուրտ։ Գեղարքունիքում գիշերը կդիտվի 9-ից 14, ցերեկը 5-ից 8 աստիճան ցուրտ։ Լոռիում գիշերը կգրանցվի 6-ից 10, ցերեկը 2-ից 5 աստիճան ցուրտ։ Տավուշի նախալեռնային հատվածներում գիշերը 5-ից 8, ցերեկը 3-ից 5 աստիճան ցուրտ։ Տավուշի ցածրադիր գոտիներում գիշերը 1-ից 4, ցերեկը 0-ից 3 աստիճան ցուրտ է։ Արագածոտնի լեռնային գոտիներում այս գիշեր սպասվում է 10-ից 14, ցերեկը 3-ից 6, իսկ նախալեռնային գոտիներում գիշերը 4-ից 7, ցերեկը 1-ից 3 աստիճան ցուրտ։ Արարատի նախալեռնային հատվածներում գիշերը կդիտվի 3-ից 6, ցերեկը 0-ից 2 աստիճան ցուրտ։ Արարատի ցածրադիր գոտում գիշերը 2-ից 5 աստիճան ցուրտ է, ցերեկը 1-ից 3 աստիճան տաք է։ Արմավիրի մարզում գիշերը 3-ից 6 աստիճան ցուրտ է, ցերեկը 1-ից 3 աստիճան տաքություն է։ Վայոց ձորի լեռնային գոտիներում գիշերը կդիտվի 8-ից 12, ցերեկը 3-ից 6 աստիճան ցուրտ, նախալեռնային գոտիներում գիշերը 2-ից 5, ցերեկը 1-ից 3 աստիճան ցուրտ է։ Սյունիքի լեռնային շրջաններում այս գիշեր պետք է սպասել 9-ից 13, ցերեկը 3-ից 6, նախալեռնային գոտիներում գիշերը 6-ից 10, ցերեկը 2-ից 4 աստիճան ցուրտ և հովտային գոտիներում գիշերը 2-ից 5 աստիճան ցուրտ է, ցերեկը 2 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն է։ Երևանում ժամանակ առ ժամանակ որոշակի դադարներով սպասվում է ձյուն, գիշերը կդիտվի 3-ից 5, ցերեկը 0-ից 2 աստիճան ցուրտ։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում, ցտեսություն։